Parierea coșantiu ghieterum duc ditu me corizoni herta cantogarcume. Haistan naisor nașume samana drucian tona, mai roren knarteng sanut tare cane, hazarina urinesun hing tvakani hulisi hingin, iar krihim nakan roren kina, hagiza nerka et svet, sama jogover takan handra kveida, anka haistani aracin samana drucuner, vor namra grumera zat, anka hev, jogover tavar haistani himna druitnere. Iar cu azar hingin, kerkin handra kveov, mai roren ka popohvet, ulerat svet, and la invețin horror tarani liazor ucunere. Iar cu azar tasni hingi samana drakan popohucuneri handra kveov, merier kira an sum katares horror taranakan, karavarman, hamak. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է ըղել հայ ժողովրդին սահմանադրության օրվա կապակցությամբ. Հուլիսի 5-ին նշում ենք սահմանադրության օրը, որը մեր պետական տոնացույցում առանցքային նշանակություն ունի։ Սեպտեմբերի 21-ն արտահայտում է անկախ պետություն ունենալու մեր կամքն ու վճռականությունը, եւ ըստ էության մեր պետության ծննդյան օրն է։ Իսկ հուլիսի 5-ն այն մասին է, թե ինչպիսին է կամ ինչպիսին պետք է լինի մեր պետությունը։ Հենց պետության մասին ընդհանրական եւ ռազմավարական պատկերացումների մասին է սահմանադրությունը։ Պետության առանցքային մեխանիզմների գործունեության, մարդու եւ քաղաքացու իրավունքների ու պարտականությունների մասին։ Սահմանադրությունը բոլոր մարդկանց կազմակերպությունների պետական կառույցների հարաբերությունների մասին է, և երկրում որևէ անհատի, խմբի, կազմակերպության և կառույցի գործունեությունը չի կարող հակասել սահմանադրությանը։ Այստեղից էլ բառը սահմանադրություն, այն ցույց է տալիս պետության և անհատի գործունեության թույլատրելի սահմանը։ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությամբ պետական կառույցներն իրավունք ունեն անել այն, ինչ նրանց թույլատրված է սահմանադրությամբ և օրենքներով։ Մարդն իրավունք ունի անել այն, ինչը չի հակասում սահմանադրությանը և օրենքներին, այսինքն արգելված չէ։ Մեր երկրում հենց այս սկզբունքի վրա է հիմնված իրավակարգը, և թույլ տվեք ասել, այսօր հենց այս սկզբունքի վրա է հենված մեր իրականությունը։ Այդ իրականությունն իհարկե իդեալական չէ, բայց այսօր քաղաքական և տնտեսական բոլոր իրավունքները հասանելի են բոլոր մարդկանց, ինչպես վայելել ժողովրդավարության երկրին։ Սա մի արդյունք է, որն այլևս չի նկատվում, որովհետև դարձել է սովորական, և այն, որ դարձել է սովորական, թերևս ամենամեծ արդյունքն է։ Սահմանադրական իրականության ապահովման ոլորտում մեր ամենամեծ մարտահրավերները մնում են արտաքին անվտանգությունը, խաղաղությունը և կամ արտաքին սահմանադրությունը և անառարկելիորեն վստահելի դատական համակարգը, վստահելի բոլորի համար, և կառավարության, և ընդդիմության, և հանրության։ Դատաիրավական համակարգում ունենք էական առաջընթաց, որն արտահայտվում է հետևյալով. Այսօր որևէ անմեղ մարդ չի կարող մեղադրական վճռի արժանանալ, անհարքի ձերբակալվել կամ կալանավորվել։ Այսօր որևէ մեկն իրեն չի կարող համարել օրենքից վեր, բոլոր մարդիկ իրապես հավասար են օրենքի առջև։ Այլ բան, որ դատաիրավական համակարգը միշտ չէ, որ պատշաճարագությամբ ու արդյունավետությամբ է արձագանքում իրավախախտումների դեպքերին։ Հանրային և պետական նշանակություն ունեցող բազմաթիվ դատաքննություններ երբեմն օբյեկտիվ, երբեմն սուբյեկտիվ պատճառներով տարիներով շարունակվում են, առաջացնելով արդարացի հանրային տարակուսանք։ Քաղաքացիական և վարչական իրավահարաբերությունների ոլորտում նույնպես տարակուսելի իրադարձությունների ականատեսն ենք դառնում, բայց դատաիրավական համակարգի բարեփոխումների մեր վճռականությունը որևէ կերպ սասանված չէ։ Բարեփոխումներն ընթանում են դանդաղ, բայց առանց դադարի, որովհետև դա է արդյունքի հասնելու միակ երաշխավորված ճանապարհը։ Արտաքին անվտանգության ոլորտի մեր խնդիրները հայտնի են յուրաքանչյուրիդ, ու այստեղ մենք լրջագույն մարտահրավերներ ունենք։ Միևնույն ժամանակ համոզված եմ, որ կառավարության որդեգրած գրած խաղաղության օրակարգն այլ ընտրանք չունի, որովհետև խաղաղությունն է մեր ինքնիշխանության և անվտանգության ամենավստահելի գործոնը։ Խաղաղության օրակարգի իրագործումը երաշխավորված չէ այն պարզ պատճառով, որ կախված չէ միայն մեզնից, բայց որ մենք բոլոր լեգիտիմ ջանքերը պետք է գործադրենք խաղաղության հասնելու համար, նույնպես ակնհայտ է և աներկբա։ Այս իմաստով առանցքային են Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հասցեագրման պատշաճ մեխանիզմների ստեղծումը և Հայաստանի Հանրապետության 29.800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականության ճանաչումը։ Մեր երկրի սահմանադրության համաձայն Հայաստանը սոցիալական պետություն է։ Կարևոր եմ համարում ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունում սոցիալական ոլորտի ահռելի փոփոխություններ են տեղի ունեցել։ 2018 թվականից ի վեր նվազագույն կենսաթոշակն ավելի քան կրկնապատկվել է, միջին կենսաթոշակն աճել է 22%, բազային կենսաթոշակն աճել է 50%։ 2018 թվականից ի վեր Հայաստանում ստեղծվել է 170,000 աշխատատեղ, աշխատավարձի ֆոնդն ավելի քան կրկնապատկվել է, միջին ամսական աշխատավարձն աճել է շուրջ 57%, նվազագույն աշխատավարձն աճել է ավելի քան 36%։ Պետպատվերով քաղաքացիների մատուցված առողջապահական ծառայությունների թիվը կրկնապատկվել է։ Սոցիալական և մյուս ոլորտներում մեր վարած քաղաքականությունների առանցքային նպատակը մարդու բարեկեցությունն ու երջանկությունն է, որը նույնիսկ ամենադժվար պահին մենք չպետք է կորցնենք որպես ուղենիշ։
Սիրելի ժողովուրդ, կարդացեք Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Այն ոչ երկար, բայց բովանդակային փաստաթուղթ է, որի ընթերցումն օգտակար է յուրաքանչյուրի համար, որովհետև շատ դեպքերում քաղաքացիները դժվարություններ ունենում են իրենց իրավունքները չիմանալու պատճառով։ Շնորհավորում եմ բոլորիս Սահմանադրության օրվա առիթով։ Սահմանադրության օրվա արդիվ շնորհավորական ուղերձներ են հղել նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ 3 ժամը 18:55-ից մինչև այսօր գիշեր ժամը 00:10 ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերը Շուշի և Մարտակերտի շրջանների ուղությամբ խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Հայկական կողմը կորուստներ չունի, հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Այսօր առավոտյան ժամը 9:30-ի դրությամբ իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Ցեղասպանության կանխարգելման հարցով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդականը կոչ է արել ապահովել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը։ Նա այդ մասին ասել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի նիստում, որը վերաբերել է ցեղասպանության կանխարգելման մասին կոնվենցիայի 75-ամյակին։ Նույն այդ նիստում Հայաստանի մշտական ներկայացուցիչը ընդգծել էր ցեղասպանության վտանգ պարունակող իրավիճակների հստակ արձագանքելու կարևորությունը, ընդերցելով 41 երկրների համատեղ հայտարարությունը։ Առանձին անդրադառնալով Արցախում հումանիտար ճգնաժամին, կոչ է արել գործի դնել կանխարգելման բոլոր մեխանիզմները։ Ցեղասպանության կանխարգելման մասին կոնվենցիայի 75-ամյակին նվիրված նիստը անցկացվում է ճիշտ այն ժամանակ, երբ հայկական կողմը տարբեր հարթակներում խոսում է Ադրբեջանի կողմից Արցախում էթնիկ զդման եւ ցեղասպանական գործողությունների վտանգի մասին։ Այս հանգամանքն էլ առավել ընդգծում է ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդում Հայաստանի ներկայացուցչի նախաձեռնությամբ ընթերցված հայտարարության դրույթները։ Դրան միացել է ՄԱԿ-ի բոլոր տարածաշրջանների խմբերն ընդգրկող 41 պետություն։ Ցեղասպանությունը երբեք անակնկալ տեղի չի ունենում, որպես կանոն դրան նախորդում են խտրականության դրսևորումները ազգային, էթնիկ, ռասական կամ կրոնական խմբի հանդեպ, ինչպես նաև մարդու իրավունքների ոտնահարման եւ խախտման կրկնվող դեպքեր։ Այս փաստն առավել կարևորում է քաղաքական կամքը մոբիլիզացնելու հանձնարարությունը, կանխելու ցեղասպանությունները եւ մարդկության դեմ հանցագործությունները։ Ցեղասպանության վտանգ պարունակող իրավիճակներին հստակ արձագանքման ձախողումը ոչ մի արդարացում չունի։ Մենք շեշտում ենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների պաշտպանության համակարգի ներառյալ այս խորհրդի, բարձր հանձնակատարի գրասենյակի, հատուկ զեկուցողների, պայմանագրային մարմինների դերը, մարդու իրավունքների եւ միջազգային մարդասիրական իրավունքի այն ոտնահարումների վերաբերյալ տեղեկատվության հավաքման գործում, որոնք կարող են հանգեցնել ցեղասպանության։ Համատեղ հայտարարությունում հրավիրելով աշխարհի ուշադրությունը, դեսպանը ընդգծում է այն ջանքերը, որոնք թույլ կտան ցեղասպանության կանխարգելումը գործնականում իրականացնել։ Հրավիրելով աշխարհի ուշադրությունն այն իրավիճակներին, որոնք կարող են հանգեցնել նման ոճագործությունների, անհրաժեշտ է նաև հետագա գործողություններ եւ համակարգված ջանքեր գործադրել կանխարգելումը գործնականում իրականացնելու համար։ Խորհրդի նիստին մասնակցող ցեղասպանության կանխարգելման հարցով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդական իր խոսքում անդրադառնալով մեր տարածաշրջանին ընդգծել է Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի ապահովման կարևորությունը։ Արձագանքելով ՄԱԿ-ի պաշտոնյայի խոսքին, դեսպան Անդրանիկ Հովանիսյանը ուշադրություն է հրավիրել, որ Ադրբեջանը արհամարում է այդ հայտարարություններն ու որոշումները, ցույց տալով, թե միջազգային իրավունքը չի գործում եւ այդ վարքագիծը իր իրավունքն է։ Դեռնային Ղարաբաղում ամեն օր խախտվում է հրադադարը։ Հունիսի 27-ին 4 հայեր մահացան։ Ադրբեջանի հանրային հեռուստաընկերությունը նոր պատերազմի քարոզ է անում։ Արցանց հարցումն էլ ցույց է տալիս, որ 83%-ը սատարում է այն։ Բարձրաստիճան պաշտոնյաները հակահայկական ատելության խոսք են տարածում։ Ապա վկայակոչելով Եվրոպայի խորհրդի, միջազգային դատարանի Amnesty International-ի եզրակացությունը, որով իրավիճակը շարունակվող մարդասիրական ճգնաժամ էր բնորոշվել, ընդգծում է քայլեր ձեռնարկելու հրատապությունը։ Ամեն ինչ վկայում է դաժան հանցագործությունների մասին, պետք է գործի դրվեն կանխարգելման միջազգային բոլոր մեխանիզմները։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության Սահմանագծման պատմություն, անցյալի եւ ներկայի քարտեզներ, այս թեմայով հրավիրված մամուլի ասուլիսին մասնակցել են քարտեզագետ Ռուբեն Գալիչյանը եւ Հայաստանի ազգային արխիվի նախկին տնօրեն Ամատունի Վիրաբյանը։ Մասնագետները մանրամասն անդրադարձել են նաեւ 1975 թվականի քարտեզների եւ անկլավների թեմային։ Սա 1926 թվականի Հայաստանի քարտեզն է, որի տարածքը, ուր Հայաստանի տարածքը շուրջ 31000 քառակուսի կիլոմետր է։ Դրանից հետո խորհրդային միության շտաբը սկսեց արդեն տարբեր քարտեզներ պատրաստել 30-ական թվականներից հետո, 40-ական թվականներից քարտեզից հետո արդեն անկլավներ երևացին քարտեզների մեջ։
բայց անկլավները միայն քարտեզների մեջ են ներառվածել։ Մոսկվայի տպած քարտեզներում անկլավները նշվել են եւ դարձել են Հայաստան-Ադրբեջանի մաս։ Իսկ ինչու տարբեր պատճառաբանություններ եղել են ժամանակին, որտեղ ապրել են ադրբեջանցիներ, գոնե 200 տարի պիտի մեր լինի, բայց դա արդեն ինքը լիքը ստերով է լիքը, որ քանի որ 200 տարի առաջ Ադրբեջան գոյություն չուներ, որ ադրբեջանցի ապրած լիներ այդտեղ։ Այդտեղ կարող ապրում էին թուրքեր, բայց եթե այդ հիմունքներով ենք մենք բաժանում անկլավ տալիս, 2000 տարի է Արցախում ապրում են հայեր, բոլորը գիտեն։ Ուրեմն ամբողջ Արցախը պիտի Հայաստանի անկլավ լինի Ադրբեջանի մեջ։ Ընդհանրապես Ռուսաստանը Պետրոս Մեծի օրվանից միշտ երբ որ ընդրանք է ունեցել քրիստոնեայի եւ մուսուլմանի մեջ, նախ ընտրել է մուսուլմանին։ Քանի որ ընդեղից ավելի մեծ շահ, դրամը շահ կարող էր ունենալ։ Եթե մենք ունենք Վրաստանի հետ Միասնիկյանի եւ Մտեվանու ստորագրած պայմանագիրը, սահմանը ինչպես անցնում, դժբախտաբար Ադրբեջանի հետ չկա։ Ինչպես է որոշվել, չենք կարող ասել։ Չենք կարող ասել։ Նո, այստեղ պետք է մի բան էլ հաշվի առնել։ Որ ինչքան էլ ասենք խորհրդային Հայաստան, խորհրդային Ադրբեջան, դրանք մի պետության վարչական մարմին տարածքներ էին։ Եվ այդքան էլ ուշադրություն չէին դարձնում։ Արդարությունը ստիպում է ինձ ասել, որ Ադրբեջանից էլ են գյուղեր անցել Հայաստանին։ Նյուվադի գյուղը Մեղրի տարածաշրջանում 1926 թվականին Ադրբեջանից անցավ Հայաստանին։ Վայոց ձորում Ազբեկովի շրջանում 5 գյուղեր՝ Օղբի, Սուլտանաբադ եւ երեքի անունը փոքր գյուղերին չեմ հիշում։ 1929 թվականին անցավ Հայաստանին Ադրբեջանից, Նախճեվանից։ Այսպիսի փոփոխություններ եղել է։ Ինչու է Պուտինը ասում 75 թվականի քարտեզ։ Այդ քարտեզը ես ունեմ, 2004 թվականին գլխավոր շտաբից բերել եմ։ Կա, պարոն Գալիչյանին էլ տվել եմ։ Եթե այդ քարտեզը 50-ը 50-ի վրա է, եթե բոլորը միացնենք իրար, այս սենյակի հատակի չափ կլինի։ Եթե բնական, 1-ը 100,000-ի մասշտաբով, այսինքն 1 սանտիմետրի վրա 1 կիլոմետր է։ Դրանից մանրամասը չունենք։ Ինչու 75 թիվը, որտեղ միջև 75 թիվը փոփոխություններ են եղել սահմանի։ Մոսկվայից էլ ասել են մի երկիր, այստեղ թե այնտեղ ինչ նշանակություն ունի։ Ղրիմի օրինակը ձեզ փայլուն ապացույց է։ Ղրիմի օրինակ։ Դե ասեմ, դե մի երկիր է, հիմա Ուկրաինայի կազմում կլինի, թե Ռուսաստանի ինչ նշանակություն ունի։ Բերեք Ուկրաինային նվեր մատուցենք։ 1966 թվականին Արցախի հարցը գլուցվեր, Քոչինյանը եւ Արզումանյանը հարցը էին բարձրացրել։ Գլուցվեր, եթե մեր հայրենակից Միկոյանը դեմ չլիներ, Բրեժնևը պատրաստում էր լուծելու 66 թվականին։ Պոլիտբյուրոյի որոշումը, ինչպես Ուկրաինայի որոշումը։ Հա, մեկին էլ ասեմ, որ կտրուկ դեմ էր եւ 66 թվականին, դա Սուսլովն էր, որը կտրուկ դեմ էր Արցախը բանին միացնելու։ Եվ ինչ էին պատճառ բռնում։ Ասում էին, այդպիսի տասնյակ հարցեր կան Տաջիկստանի, Կիրգիզիայի միջև, Կիրգիզիայի, Ուզբեկստանի միջև, Ղազախստանի, Կիրգիզիայի միջև, տասնյակ այդպիսի հարցեր կան։ Եթե մենք այն բանի բացենք, կարասը բացենք, շատ բաներ դուրս կգա։ Պանդորայի արկղը եթե բացենք, շատ այդպիսի բաներ դուրս կգա։ Եվ դրա համար հարցը չլուծվեց։ Հետո գալիս ենք արդեն վերջին հայտարարությունների վրա, 1991 թվականին, որ անկախացանք խորհրդային միության ըստ վարչապետի 1975 թվականի քարտեզների։ Բայց 1975 թվականի քարտեզ, այդ քարտեզները, որ Հայաստանի սահմաններ են ցուցադրում մանրակրկիտ, մեկ հատ, երկու հատ չեն, նրանք հարյուրավոր քարտեզներ են։ Եվ այդ հարյուրավոր քարտեզները իմ տեսած քարտեզների մեջ գորես տպվել են 1972-ից 3-ից հետո մինչև 1984 թվականը։ Շուրջ 10-20 տարի է ավել տևել է, որ բոլոր շարքը տպագրվել է, հրատարակվել է, եւ ըստ դրանց մենք տրվել ենք, մեր տրվել է տարածքը։ Տարածքից մեզ մնա 31,000 քառակուսի կիլոմետր 1926 թվականից, մեզ մնացել է 29,743 քառակուսի կիլոմետր տարածք։ Դա ներկայի այն սահմանն է, որ Հայաստանը
շուրջ 29,840 կիլոմետրով ուզում է, որ Ադրբեջանը ճանաչի մեր սահմանները, մեր սահմանների անձեռմխելիությունը։ Բայց հետաքրքիրն այնտեղ է, որ Ադրբեջանը, երբ որ մայիսի 21-ին սկսեց ներխուժել դեպի Հայաստանի տարածք, շուրջ 240 կիլոմետր գլավել է։ Դրա մասին Ադրբեջանը երբեք չի խոսում։ Բայց մենք մեր խոսքը պետք է ասենք, որ եթե խաղաղության պայմանագիրը կնքվում, բոլոր այդ մայիսի 21-ի մայիսից հետո գրաված տարածքները մեզ պիտի վերադարձվեն։ Ադրբեջանի նախագահը դարձյալ քննադատել է Ֆրանսիային, նրան մեղադրելով Արցախին աջակցելու համար, նա այդ մասին հայտարարել է Չմիացած պետությունների շարժման արտգործնախարարների Բաքվում անցկացվող հավաքի ժամանակ։ Նա ասել է, թե իբր Ֆրանսիան մարդու իրավունքների և միջազգային իրավունքի կեղծ պաշտպանի գողի տակ շարունակում է միջամտել այլ երկրների ներքին գործերին։ Ֆրանսիայի նախագահի հասցեին Ադրբեջանից քննադատության հերթական ալիքը եղավ Էմանուել Մակրոնի Մարսելում հայ համայնքի հետ հանդիպումից հետո։ Այնտեղ նա ասել էր, որ վճռական է Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի հարցում։ Նա նաև նշել էր, որ Լեռնային Ղարաբաղում բնակվող 120 000 հայերի անվտանգությունը Փարիզի համար առաջնահերթություն է։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքների իրականացնելու նպատակով հուլիսի 7-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Լոռու մարզի Վանաձոր քաղաքի Նարեկացի 5-րդ փողոցի գազասպառողների և հարակից տարբեր նշանակության հանրային օբյեկտների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։